Parevtes, Aryamatian Haistani Bedagan Herustade Suchanye, Teri Lureru Hertagan Togarkumne, Aisor Yetero, Aisor Yerevani Donne, Alata, Sarivera Tsunde Gatsere, Suryoi Ishkhanutyunere Gopatsaren Kardagan Inknabarutyan Stegadzuma, Kardere Hamatsayneren Suryo Mech Haratatarin, Afghanistani Mech Hapektikyan Zoherun Tive Gantsni 60-en, Los Angelesi Mech Saroyani Anvan Hushadakhtage Gdegatervi, Tsavaktsutyun. Այսօր գլրանա Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի հինավուրց Երևանի 2801 դարետարձը։ Բազմաթիվ պատմական իրադարձություններով լուր վգան եղած է այս հավերժ երիտասարդ քաղաքը։ Հակառակ բազում փորձություններով գանկուն և անսասան մնացած է։ Այսօր էլ Երևանի մեջ հազարավոր ժամանակակից նորակառույց շենքեր ու կողքին գտնվին պատմական վայրեր, հնագիտական ավերակներ ու մնացորդներ, որոնց վաղեմությունը կհասնի մինչև 6000 դարվա։ Արդարացի կլինի, որ Երևանի իրական դարիքը ընդունենք համացային գարմիր փլուր հնավայրի դարիքի, որն էլ ըստ էության 6000 դարվան։ Երևանը միշտ պատմական ու երիտասարդ կշարունակե մնալ մեր սրտերուն դերը և ամբողջ հայության մայրաքաղաքը սիրենք ու բահբանենք զինք, շնորհավոր դոնը ծիրելի Երևան։ Արևմտյան Հայաստանի կարևոր զբոսաշրջային կետրոններն 1-ն Ալաթաղ լեռան 3917 մետրեն մինչև 2700 մետրի վրա ցույց տեղացեր է։ Գեսարիո դարածքին գեսորեն հետո ստեղծված արատ անցրևեն իրաստեցության տակ արել է նաև քաղաքի կետրոնը։ Անցրևոտ եղանակը վերածվել է ցույնափերի Արևմտյան Հայաստանի ամենակարևոր լեռնաթահուկային հանգստավայրերն 1-ն Ալաթաղ լեռան վրա։ Դեղացած ցույնը քեղեցիկ դեսք հաղորդել է շրջակայքին և հմայերը այցելուները։ Իհարկե պիտի չլ այս խոսքերով Սուրյո նախակաբար Շահրասադի քաղաքական հարցերով խորհրդական Բուսեյնա Շահաբանը արձագանքեր է արաբական լրատվամիջոցներեն 1-ու այն հարցին, թե հնարավոր է, որ Սուրյան ինքնավարություն դրամատրե քյուրդերուն։ Խորհրդականը հայտարարել է, որ իրենք քյուրդերու ինչպես և Սուրյո մեջ աբրող դարբեր գրոններ թավանող քաղաքացիներուն միջև դարբերություն չեն տներ։ Քյուրդերուն հետ համագործակցությունն ալ ըստ Շահաբանի այն հարցով է, որ անոնք չկործակցին օդար երկրա ուժերու հետ և պահեն Սուրյո պետական շահերը։ Քրդերը սպասոնյային որևէ հիմք չունին ինքնավարություն պահանջելու համար։ Ավելին, խորհրդականը գտնե, որ քրդերեն ընդամենը մեկ փոքր մասն է, որ ինքնավարության վերաբերյալ քաղաքական որոշում ընդուներ է, ինչը գահագասե Սուրյո պետական շահերուն։ Սուրյո դեմոկրատական ուժերու տասնության ընդգրկված քրդական խմբավորումները համացայներեն ԱՄՆ-ի և Թուրքիա առաջարկած հրաթաթարին, գահայտներ Ռութերզը հղում կատարելով հրամանատար Մազլում Կոբանիեն։ Անոր բնդմամբ համացայնությունը Թուրքիային թույլ չի դար, որ հասնի իր նպատակներուն։ Կոբանին նշել է, որ պայմանավորվածությունը կվերապերի Սուրյո հյուսիսային սահմանամեր չրչաններուն, Ռաս ալ-Այն և Ալ Աբյադ քաղաքներով։ SDF-ի ներկայացուցիչ Էլդար Հալիլը իր հերթին բարձապաներ է, որ հրաթաթարին համացայներ են միայն արյունահեղությունը թատրեցնելու համար, նաև ավելցուցել է հրաթաթարի պայմանավորվածությունը ուժեղ դիմադրության արդյունքն է, որ քյուրդերը ցույց տված են թրքական զորքերուն ու անոնց վարձականներուն։ Աֆղանիստանի նանկահարի շրջանին ուրբաթորի ավանդական աղոթքի ընթացքին ահապեգիչները մզգիթ են ներս երկրում պայթեցուցեր են։ Զոհվեր է առնվազն 62 մարդ։ Նանկահարի վարչակազմի անդամ Սոհրաբ Քատերին հայտնել է, որ կա առնվազն 100 վիրավոր։ Գենթաթրվի, որ զոհերուն թիվը գավել նականի, որ մեծ թիվով հավատացյալներ մնացել են մզգիթի ավերակներուն տակ։ Ուրբաթորյա նամազներ բոլորը մզգիթի մեջն էին, հանկարծ բայթուն որոդաց, շատերը դուժեր են, սեր է ականատես ինքելապճանը։ Նանկահարի նահանգի առողջապահության վարչության անդամ Զահիր Ադիլի փոխանցմամբ ավելի քան 2 տասնյակ վիրավորներ փոխադրել են Ջալալաբադի հիվանդանոցներ։ Լոս Անջելեսի մեջ ամերիկահայ քրող Ուիլյամ Սարոյանի հրապարակին գահայտնվի մեծ քրողի հուշադախտագը։ Meklurer.am-ի փոխանցմամբ որոշումը ընդունվել էր հոկտեմբերի սկիզբին Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի կողմէ։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի ղեկավար Մոնիկա Ռոդրիգեսը հայտարարել է, որ այն խաչմերուկը, ուր պիտի տեղադրվի հուշադախտագը, նշանավոր է նաև այն պատճառով, որ այդտեղ կայացել են Հայաստանի նվիրված մշակույթի օրերը։ Հուշադախտագի բացման հանդիսավոր արարողությունը դեղը պիտի ունենա այսօր։ Երկրային կյանք են հերացել Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր Արմեն Քևորքյանի հայրը Գրիգոր Քևորքյանը։ Արևմտյան Հայաստանի նախագահը, կառավարությունն ու խորհրդարանը այս դժվարին պահին կգիսեն Քևորքյաններու մեծ վիշտը և իրենց ավակսությունը ու զորակցությունը կհայտնեն հարազատներուն։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գալի երգ Դիեն երգչախմբի կատարողությամբ։
ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության բաժանական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։